Ազգային անվտանգության ծառայության հարգելի ծառայողներ, հարգելի աշխատակիցներ, ղեկավար կազմի հարգելի ներկայացուցիչներ, այսօր այստեղ եմ ներկայացնելու Ազգային անվտանգության ծառայության նորանշանակ տնօրեն Անդրանիկ Սիմոնյանին եւ շնորհակալություն հայտնելու Արմեն Աբազյանին Ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնում իր կատարած աշխատանքի եւ մատուցած ծառայությունների համար։ Պարոն Աբազյանը Ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը զբաղեցրել է ավելի քան 4.5 տարի եւ իմ վարչապետության օրոք ամենաերկար պաշտոնավարած տնօրենն է, եւ կարծում եմ այս ընթացքում Ազգային անվտանգության ծառայությունը վերափոխումների, բարեփոխումների բավականին լուրջ գործընթաց է անցել եւ նաեւ ձևակերպվել եւ ձևավորվել է ազգային անվտանգության ծառայության հետագա զարգացման ռազմավարության առնվազն նախագիծը, որը առաջիկայում մենք սահմանված կարգով նաեւ կընդունենք եւ կապահովենք ծառայության հետագա ընթացքը եւ զարգացումը, եւ ես նախ ուզում եմ ձայնը տալ պարոն Աբազյանին։ Համեցեք, պարոն Աբազյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Պարոն Սիմոնյան, շնորհավորում եմ ձեզ ԱԱԾ տնօրենի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ, ցանկանում եմ հաջողություններ, մաղթում եմ բարի ծառայություն, վիշապ Հայաստանի Հանրապետության։ Պարոն վարչապետ, շնորհակալություն եմ հայտնում ձեզ այս բարդ ժամանակահատվածում ցուցաբերած վստահության համար։ Մենք բոլորս գիտենք այս տարիներին կատարած աշխատանքի եւ արդյունավետության, ինչպես նաեւ մեր ունեցած բացթողումների մասին։ Չեմ ուզում անդրադառնալ կատարված աշխատանքներին, հույս եմ հայտնում, որ Ազգային անվտանգության ծառայությունը նույն բարեխիղճությամբ, նույն ոգով շարունակելու է ծառայությունը Հայաստանի Հանրապետության ամրապնդման, բարօրության եւ ամրապնդման գործում։ Հարգելի գործընկերներ, շնորհակալություն եմ հայտնում ձեզ այս բարդ մարտահրավերներով լի տարիներին միասին անցած ճանապարհի համար։ Ձեր ծանր եւ պատասխանատու աշխատանքում մաղթում եմ բարի ծառայություն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Աբազյան։ Հարգելի գործընկերներ, ըստ էության Անդրանիկ Սիմոնյանը նույնպես նոր մարդ չէ արդեն Ազգային անվտանգության ծառայությունում, արդեն ավելի քան 4 տարի նա մինչ այս զբաղեցնում էր տնօրենի տեղակալի պաշտոնը, իհարկե դրանից առաջ նաև աշխատանքային գործունեությունը ծավալել է իրավապահ համակարգում եւ նաև տնօրենի տեղակալ նշանակվելուց առաջ եղել է առաջին ատյանի դատավոր։ Պարոն Սիմոնյան, խնդրեմ, ձեզ եմ տալիս ձայնը։ Շնորհակալություն, Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, հարգելի պարոն Աբազյան, գործընկերներ։ Նախ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության վարչապետին նման պատասխանատու պաշտոնում ինձ նշանակելու համար։ Գիտակցելով պատասխանատվության ողջ էությունը, ցանկանում եմ նաև փաստել, որ միաժամանակ մեծագույն պատիվ է հատուկ ծառայության ղեկավարի պաշտոնում ծառայել Հայաստանի Հանրապետությանը և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Մեծարգո վարչապետ, վստահեցնում եմ ձեզ, որ ծառայության պրոֆեսիոնալ անձնակազմի հետ համախոհությամբ կատարելու ենք օրենսդրությամբ մեր առջև դրված բոլոր խնդիրները։ Հարգելի պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել պարոն Աբազյանին նախորդ շրջանում Հայաստանի Հանրապետությանը բերած իր ծառայությունների համար, միևնույն ժամանակ նշելով, որ ի թիվս այլոց ես նույնպես պատիվ եմ ունեցել պարոն Աբազյանի հետ կողք կողքի ծառայելու մեր պետությանը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի ներկաներ, առիթից չեմ կարող չօգտվել եւ բոլորիդ շնորհակալություն չհայտնել ձեր ծառայության համար, որովհետեւ ակնհայտ է, որ ազգային անվտանգության ծառայությունը արդյունավետորեն դիմակայում է բազմաթիվ մարտահրավերների, որի առաջ կանգնած է մեր պետությունը, կանգնած է մեր ժողովուրդը, եւ ուզում եմ իմ գնահատանքի խոսքերը ասել բոլորիդ աշխատանքի առիթով եւ ընդգծել, որ իսկապես Ազգային անվտանգության ծառայությունը, ինչպես միայնակ չէ իհարկե, այլ ծառայությունների հետ համատեղ, մեր պետության ողնաշարն են, մեր պետության լինելիության եւ անվտանգության կարևոր ինստիտուտներից մեկը։ Եւ ըստ էության, տեսեք, այն բոլոր մարտահրավերները, որոնք կարող էին ապակայունացնել Հայաստանի Հանրապետությունը եւ անվտանգային մարտահրավերներ ստեղծել, այդ բոլոր մարտահրավերները մինչեւ այս պահը հաջողությամբ չեզոքացված են եւ իհարկե այստեղ չեմ ուզում որևէ կերպ նսեմացնել Ազգային անվտանգության ծառայության ղեկավարության դերը, տնօրենի, տնօրենի տեղակալների եւ բայց նաեւ ուզում եմ ընդգծել, որ Ազգային անվտանգության ծառայության բոլոր աշխատողների եւ բոլոր ներկաների առանձնահատուկ դերակատարումը այդ ամենում անհրաժեշտ է ընդգծել։ Պիտի ասեմ, որ նաեւ իմ կարծիքով աշխատանքի արդյունավետության շարունակական բարձրացման գործում էական դեր է խաղում նաև այն ռազմավարությունը, որ մենք միասին որդեգրել ենք քննարկումների արդյունքում, ընդգծելով, որ Ազգային անվտանգության ծառայությունը պետք է կենտրոնանա հետևյալ հիմնական գործառույթների վրա՝ հակահետախուզություն, ահաբեկչության դեմ պայքար, սահմանադրական կարգի պահպանություն։ Իհարկե նաև սահմանապահ զորքերն են Ազգային անվտանգության ծառայության համակարգում գործում, բայց ես ուզում եմ ընդգծել այս երեք ֆունկցիաների կարևորությունը եւ նաև ասել, որ կարծում եմ, որ կառավարությունն էլ բավարար պայմաններ ստեղծում է, որպեսզի ծառայությունը կարողանա իրոք կենտրոնանալ այս գործառույթների վրա։ Ես մի վիճակագրություն այստեղ գալուց առաջ ուղղակի ցանկացա առիթից օգտվել եւ մի վիճակագրություն ճշտել եւ ներկայացնել 2018 թվականից ի վեր այսօրվա դրությամբ Ազգային անվտանգության ծառայության ֆինանսավորումը եռապատկվել է։ 3 անգամ շատացել է Ազգային անվտանգության ծառայության ֆինանսավորումը։ Իհարկե կան նաև որոշակի գործառույթներ, որոնք ձևափոխվել են, մասնավորապես վերջին տարիներին մեծ ներդրումներ են արվել Ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի, սահմանային ենթակառուցվածքների կահավորման առումով, բայց նաև որոշակի գործառույթներ Ազգային անվտանգության ծառայությունից դուրս են բերվել եւ ընդհանուր առմամբ ֆինանսավորման եռապատկումը, կարծում եմ, արտահայտում է ընդհանուր պատկերը, ինչի մասին խոսում եմ։ Եվ ես կարծում եմ, որ մեր ռազմավարությունը պետք է զարգանա այդ ուղղությամբ, առավել կենտրոնանալ երեք հիմնական գործառույթների վրա, որովհետև իմ կարծիքով երբեմն չի արձանագրվում, տարբեր մեկնաբանություններ են լինում, քննարկումներ են լինում, Ազգային անվտանգության ծառայությունը ինչու է այս հարցով զբաղվում, ինչու է այն հարցով զբաղվում, ինչու է այս զեկուցում, ինչու է այն զեկուցում, եւ մոռացության է մատնվում, որ կարևորագույն գործառույթներից մեկը սահմանադրական կարգի պահպանությունն է։ Բայց հիմա ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել մի հանգամանքի վրա, որը ըստ էության հիմա բացահայտվեց առաջին հերթին Ազգային անվտանգության ծառայության ջանքերով։ Ըստ էության այն մարտահրավերները, որոնց մենք հիմա առերեսվում ենք, իրենք հիբրիդային մարտահրավերներ են, իրենք ունեն եւ ահաբեկչության հատկանիշներ, եւ սահմանադրական կարգի խախտման հատկանիշներ, եւ հակահետախուզական բնույթի հատկանիշներ։ Եվ ես կուզենայի, որ աշխարհում հիմա շատ է քննարկվում բոլոր երկրներում հիբրիդային սպառնալիքների համակարգը, եւ ես կուզենայի, որ մենք այս երեք գործառույթների կատարման համատեքստում մեր ընկալումները նույնպես ընդլայնեինք, որովհետեւ հակահետախուզության գործառույթում մենք սովորաբար հաշվի ենք առնում եւ քրեական օրենսգրքի տրամաբանությամբ արձագանքում ենք, արձանագրում ենք օտարերկրյա հատուկ ծառայությունների հետ կամ օտարերկրյա հատուկ ծառայությունների կողմից հավաքագրված անձանց օրենքով սահմանված պատասխանատվության ենթարկելը եւ ընդ որում վերջին տարիներին այս առումով աննախադեպ բացահայտումներ են եղել, որոնք իհարկե մի կողմից լավ է, որ բացահայտում են, բայց մյուս կողմից դրանք խորը ցավ են պատճառում, ամեն դեպքը խորը ցավ է պատճառում, որովհետեւ մենք առերեսվում ենք աներևակայելի իրավիճակների, որ սովորական մեր սովորական ընկալումների տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Բայց վերջին տարիներին մենք սկսել ենք աշխատել եւ ավելի լուրջ պետք է աշխատենք մի նոր, ոչ թե նոր, այլ թարմացված ինստիտուտի, ազդեցության գործակալների ինստիտուտի վրա, որտեղ չնայած քրեական օրենսգրքով ձևակերպված հատկանիշները գուցե չեն արտահայտվում, բայց պիտի նաև այս գործունեության ձևին նկատմամբ մենք կոնկրետ վերաբերմունք արտահայտելու հնարավորություն ունենանք, որովհետև ըստ էության երբեմն սա առավել վտանգավոր դրսևորումներ է ունենում, որովհետև հարվածի կենտրոնում պահում է Հայաստանի Հանրապետության անկախությունը, ինքնիշխանությունը եւ սա շատ վտանգավոր գործառույթ է։ Նկատի ունեմ, եթե օրինակ օտարերկրյա հատուկ ծառայությունների կողմից հավաքագրվող անձինք հենց ուղիղ շատ հաճախ անվտանգային սպառնալիքներ են ստեղծում, այսինքն գաղտնի տեղեկություններ փոխանցելու օտարերկրյա հատուկ ծառայություններին, ազդեցության գործակալների համակարգը հիբրիդային սպառնալիքների համատեքստում թիրախավորում է մեր պետությունը, մեր ինքնիշխանությունը, մեր ինքնուրույնությունը, որը ընդ որում արտահայտվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սեփական երկրի ճակատագիրը որոշելու իրավունքի, իրավասության, ազատության համակարգը կասկածի տակ դնելով եւ քայքայիչ գործողություններ իրականացնելով։ Մեր երկրում այսօր տեսեք երևույթներ կան, որ ընդ որում մենք այդ երևույթները շարունակաբար հանդուրժում ենք, բայց աշխարհի ուրիշ ոչ մի երկրում նման բան չի հանդուրժվի։ Ասենք օրինակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չունեցող անձինք Հայաստանի Հանրապետությունում կարող են քաղաքական գործունեություն ծավալել։ Ընդ որում ամենառադիկալ հայացքներ արտահայտելով։ Մենք պետք է ունենանք մեխանիզմներ, անհրաժեշտության դեպքում օրենսդրության փոփոխություններ անենք այդ դեպքերում արձագանքելու համար։ Հիմա պատկերացրեք Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ենթադրենք որևէ երկրում, որևէ օտար երկրում, այլ երկրում քաղաքական գործունեություն ծավալի, սկսի հանրային կարծիքի հետ աշխատել, ընդ որում օգտագործելով բոլոր հնարավոր գործիքները, թույլատրելի եւ անթույլատրելի մեթոդները, թույլատրելի եւ անթույլատրելի բառապաշար, դա ոչ, այսինքն չկա տենց նախադեպ ընդհանրապես։ Ոչ մի երկրում ուղղակի չի կարող այդպիսի բան լինել ի բնե։ Բայց ես չեմ հասկանում, ոնց կան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չունեցող անձինք Հայաստանի Հանրապետությունում քաղաքական գործունեություն ծավալեն։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ինչ-որ կոչերով հանդես գան, տարբեր գործողություններ անելով, սահմանարարական կարգը տապալելու ուղղված կոչեր հնչեցնեն եւ այլն եւ այդպես շարունակ։ Սա աներևակայելի եւ անթույլատրելի բան է եւ ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ չեմ կարող նման բան հանդուրժել։ Ընդ որում էլի վերջին շրջանի իրադարձությունների համատեքստում, գիտեք, ընդհանուր առմամբ շատ է լինում եւ հաճախ է պատահում, որ մեզ մեղադրում են բավարար կամք եւ բավարար խստություն չունենալու մեջ։ Ես այդ մեղադրանքները երբեք չեմ կիսել, որովհետեւ ես երբեք այն կարծիքին չեմ եղել, որ մենք պետք է ընկնենք, ով սխալ ձևակերպում արեց, ուրեմն կամ լեզվի սայթաքում թույլ տվեց, կամ էմոցիոնալ ինչ որ մի բան ասեց այս կամ այն իրադարձության ազդեցության ներքո, մենք պետք է սկսենք իրավական ընթացակարգեր մեկնարկել եւ հետապնդման գործիքներ կիրառել։ Բացարձակապես այդ կարծիքին չեմ եղել երբեք եւ այդ կարծիքին չեմ նաեւ այսօր։ Բայց մյուս կողմից շատ կարեւոր է բոլոր այն դեպքերում, երբ որ ակնհայտ է, որ հայտարարությունները չեն կրում սպոնտան բնույթ, էմոցիոնալ բնույթ եւ հատում են քրեական օրենսգրքի սահմանները, բոլոր այդ դեպքերում Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգը պետք է արձագանքի եւ նաեւ ազգային անվտանգության ծառայությունը որպես սահմանադրական կարգի պահպանության ոլորտում լիազոր պետական մարմին պետք է շատ շատ էֆեկտիվ, արագ արձագանք տա իր գործառույթները լիարժեք կատարելու համար։ Բայց իմ արձանագրումը եւ իմ այս խոսքի առանցքային նպատակը, օգտվելով ձեր բոլորի ներկայությունից, ընդգծելն է կատարված աշխատանքի որակը եւ արդյունավետությունը եւ բոլորիդ շնորհակալություն հայտնելն է Հայաստանի Հանրապետությանը ձեր մատուցած ծառայության համար, ծառայությունների համար եւ ինչպես մինչեւ այժմ հետագայում էլ կառավարությունը բոլոր պայմանները կստեղծի, որպեսզի ազգային անվտանգության ծառայության արդյունավետությունը բարձրանա եւ ազգային անվտանգության ծառայությունը որպես ինստիտուտ գնալով ավելի ու ավելի ուժեղանա ի ծառայություն եւ ի բարօրություն Հայաստանի Հանրապետության, պետականության, նրա ժողովրդի, քաղաքացիների եւ ապագայի։ Շնորհակալ եմ։